Նարեկը մեր շարժման։ Պատերազմի ժամանակ ընկերներ եմ կորցրել, որոշել եմ, որ գոնե այդ անունով երեխա կունենամ։ Ընտանիքի սնունդի շորի հարցերը օգնում են, թե դուք եք բանանում, որ Օգնում են։ Իսկ դուք չեք մտածում 6500 դրամ աղքատի նպաստ եք ինձ տալի, ես էլ 90,000 թոշակ եմ ստանում։ Դրանով ո՞նց եմ ես պահելու այդ երեխեքին։ Ասին լավ, 250,000 դրամ ամսական կտանք, որ ստանա նախարարությունից։ Ես այդքան եմ հասցնում էի ալուր առնել երկու մեշոկ, որ ցելի ամիս ուտեմ, 4-5 մեշոկ կարտոլ, պահեստավորում էի, ասենք հանում էի, բայց տունը 10 հատ հաց էր թխում կինս։ Այդ հոսանքով, ստե գազ չկա։ Այս իրավիճակում մեր գնալու է կտրել։ Կտրել են, այդ 250-ը կտրել են պաշտպան։ Իրանք տալիս էին, հետո ասեցին պղնձամոլեբդինն է տալու։ Սամվել Կարապետյանը ինձ ճանաչում է, ես եմ վաղ ծանոթացել իրեն հետ։ Հա, ես որ ապրիլյանին է իմ հոսանքի խնդիրը, սենց էր, որ տունը մենք թխում էինք ամեն ինչը, երեխեքին դողցում 8 աշակերտ ունեի դպրոցական, խնդրել ենք, որ մեր լույսը չանջատեն, չկտրեն, չտեն, ասել են դու խնդիր չունես, գալի։